Ժամը քանիցն է եղե։ 8-ին։ Առավոտյան 8-ին ո՞նց է եղեք կպատմեք։ Ալա ջան, պատմեք։ Դամ 8-ին։ Ինկասացիա որ դուրս եկավ, ամիջապես ինկասացիայից հետո եկավ մտա, վազելով, ասես վադալաստան իրան դեմքը փակած, գլխին էլ ինչ-որ բան էր երևի։ Հա, վազելով եկավ, էլ այդ մոմենտը խառնուեցի։ Դանակը ձեռը, դանակը ձեռը։ Տանակը պայթեթի վրա ձերից վերցրու փախել։ Գումար է։ Իսկ չգիտեք մոտավորապես ինչքան գումար կլինի։ Մեծ գումար, այս դեպքում մեծ գումար, չեմ ասել։ Թոշակները ներես գարեն։ Թոշակառուների գողացել է շատ մեծ գումար։ Հա, դե գումար է դուք։ Շատի ժամը ես քեզ հետո նոր կտամ, բայց չգիտեմ։ Բոլոր տեղերը դրել եք։ Բոլոր տեղերը։ Մենք ոնց ենք անում, մեր պրակտիկան առաջ։ Ինչ դիվան չէին ասում։ Ավարտը չէին։ Երկու մուտք առնում են, էլի։ Դա թաղայի կամրան է ասել։ Ռոբոտը նման կարող է, էլի։ Դա ցա, ցուցում աշխատ չէ։ Էլի ավազ։ Իրա մեջ տեսան, որ նաչանիկը սկսեց գոր գրալ, ես վազեցի իր ամոն։ Սիգնալը նաչանիկը հետա վստի այն մարդ, ոչ։ Մեկ երկու շոթ դուրս եկա, սկսեց դուրս եկա, նոր պետը դուրս եկա։ Հա, հետո չտեսա։ Մեջ տեսա, ոչ մեկ չկա։ Միջև սիգնալիզացիան սխմեց, միջև Խնդրում եմ մի երկու տողով պատմեք էլի ժամը քանիսին է եղել եւ ոնց է եղել էլի ժամը 7-ից ես ու մենք ռեկավարը միասին դուրս բացել ենք մտել ենք ներս ժամը 7-ին մեկ պակաս ինկասացիան եկել է միջև ինկասացիան եկավ պետը ստորագրեց միջև ստանալը ես այս բանը դուրս եկա այդտեղ հանկարծ դնում էի իրա ձենը լսել եմ դուրս եմ եկի տեսել եմ պետը արդեն խառնված իրա ու ասես ես այդ ժամանակ էլ չէր իսկ հանցագործը դիմակավորված է եղել թե առանց դիմակի դիմակավորված չէր հանցագործը գլխարկը քաշել էր գլխին մեկ էլ միջև վերաներ միայն աչքերը վերաբացել Իստենց ասացին ես չեմ իսկ ձերքին ի՞նչ ա եղել Ձերքին դանակ ա եղել դանակով բարձացրել ա դանակը որ իրան խփի ինքը վախեց հելա փողոսը ծանելը ձերքից խրել ա փողը փախա Ինքը ուներից ես դանակով մտել ա ինքը հետ ուներից ես ցածրել են արդեն ինքը զգաստացել ա Բարձրացել մտածել ա որ Բարձրացակ էր ծածրածը Ես չեմ տեսել բայց ասում ծածրածը Thank you.
Տաճան բարև։ Աջան բարև։ Ո՞նց ես։ Ոչինչ, ինձ ելես մետրա։ Եկել ես թոշակ ստանալու, Տաճան։ Հա։ Բայց ինչ պետք է լինի։ Հիմա փակա, գող գողացել է թոշակներ տատիների։ Վայ աստված, իրան չէ, ինչ անեմ։ Գողել ես, ինչ անեմ։ Fotoğraf etmeliyiz. Ey, meyve uçan.